Թեմայի մասին Հալյուրի տաղավարում խոսելու ենք պատգամավոր Տիգրան Ուրիխանյանի հետ։ Բարերեկո պարոն Ուրիխանյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ նախ փորձենք հասկանալ վարչապետի ելույթից հատկապես ինչն է ձեզ տպավորել։ Շատ տպավորեց բարի ցանկությունների համապարփակ եւ ծավալուն ներկայացումը։ Եվ շատ կուզեի հուսալ, որ իսկապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքը հեղափոխական թռիչքային բարելավում կունենա եւ կարձանագրի, բայց ավաղ դրա հետ կապված բազմաթիվ հարցեր կան։ Եվ երկու դրվագ եմ առանձնացնում՝ աղքատների մտածողության հետ կապված ու քաղաքացիների համատարած ՀԴՄ-ի հսկողական նոր գործառույթի վերաբերյալ։ Գիտեք, այսքան համաձայն չեք, որ նախ քաղաքացիների մտքում պետք է փոխվի աղքատությունը։ Բառացիորեն շատ կարճ ժամանակ առաջ, օրեր առաջ թիմակիցներս այցելում էին, մենք զբաղվում ենք երբեմն նման բաներով, ծայրահեղ վիճակում գտնվող մարդկանց այս ռոպեական խնդիրներով, այցելեցին մի տիկնոջ, որն ընդամենը 61 տարեկան է, որն ապրում է, չէ, կյանքը քարշ է տալիս, ոչ թե ապրում է, թշվառագույն վիճակում։ Մի քանի քառակուսի մետրանոց խրճի տասեմ, ինչ ասեմ, աննկարագրելի մի տարածքում, որտեղ կա մեկ վառարան, գրեթե ցույց տվող հինավուրց ծերուստացույց և ուրիշ ոչինչ։ Երկու աչքն էլ այդ կնոջ կույրը չի տեսնում։ Հասկանում եք, ոչ ոք չունի, ոչ ոք, ոչինչ չունի։ Այդ խայտառակ խրճիթի մի քանի քառակուսի մետրանոց տարածքի համար, որի ապակիներն ու դուռը պոլիէթիլենային թաղանթով են պատած, վճարում է 40,000 դրամանոց հաշմանդամության համար նպաստից, կենսաթոշակել չի ստանում, որտեղ 61 տարեկան, 25,000 դրամը։ Ընդ որում, բավականին բարեկիրթ, լուրջ, նորմալ, բժշկական կրթությամբ տիկին է, կույր, հաշմանդամ, սոված, ընչազուրկ, առանց թոշակ։ Հիմա ինձ ով կարող է բացատրել, որ այդ կինը ուղեղում ինչ-որ խնդիրներ ունի, կամ նմանատիպ բազմաթիվ ու բազմոպիսի այլ մարդիկ։ Պետությունը պարտավոր է հոգալ այդպիսի մարդկանց հոգս, անկախ նրանից ինչ իշխանություն կլինի, ինչպիսի իշխանություն կլինի, ինչ լեգիտիմություն կունենա, այն պարտավոր է բարելավել և ապահովել քաղաքացիների կյանքը և առաջին հերթին նրանց, ովքեր անաշխատունակ են, առավել ևս չեն կարող ոչ միկրո, ոչ միջին, ոչ մակրոբիզնեսով զբաղվել։ Եվ կներեք ձեր խոնար ծառան, ասել է, հիմա գիտեք, այսպես ընդունված բանկ ասում են, բա ժամանակին ինչի չէիք ասում, բա միջև է, առաջին իսկ օրվանից, երբ ոտքս մտավ խորհրդարանի դահլիճ, մեխել եմ ցանկացած իշխանության, իսկ ես վերապրել եմ այդտեղ արդեն, ու իմ թիմակիցներից շատերը 5 առնվազն կառավարություն, մեխել եմ բոլոր այդ հատկապես նախկին ուրեմն համակարգի ու իշխանության ճակատին ժողովրդից բոլոր խնդիրները, հիմա էլ էստեղ մենք բարձրաձայնում ենք, փորձում ենք համադրել ներկայացվող լավը այն իրական հնարավորությունների հետ, որոնց նկատմամբ մեծ ակնկալիքներ ունեն մարդիկ։ Պարոն Ուրիխանյան, իմ քալից հայտարարել եմ, որ հույս ունեն քննարկումից հետո ԲՀԿ-ն կփոխի կարծիքը կառավարության ծրագրի մասին, այ որ դեպքում է սա հնարավոր։ Հատկապես որ դրույթները պիտի փոխվեն, որ դեպքում կբավարարի ձեզ կառավարության։ Գետ 1 շարժառիթ կա խորհրդարանում, որևէ գործընթացից, օրենքից, օրենսդրական նախաձեռնությունից, կառավարության որևէ process-ից, որի վերջնակետը քվեարկությունն է, գոհացած լինելու 1 ընդհանմենը տարբերակ կա, որպիսի ժողովրդիս կյանքի որակ փոխվի այդ քայլի հետևանքով։ Հիշեցնում եմ, որ մենք բոլորս աջակցել ենք եւ մասնակցել ենք ու իրականացրել ենք այս փոփոխությունը, որի մասին երազում էինք, որի համար պայքարում էինք շատ երկար տարիներ, քաղաքական մենիշխանության դեմ, նախկին փտած համակարգի, նախկին իշխանությունների դեմ եւ այլ, ինչու, որպեսզի կտրուկ փոփոխություններ լինեն։ Հիմա ոչ թե չարախնդալով, ոչ թե դժկամությամբ, այլ մեծ ոգևորությամբ ակնկալում ենք նաև մենք էլ մեր քաղաքացիների հետ միասին այդ փոփոխությունների նախադրյալները գոնե, չնայած արդեն շատ բան պիտի արված լիներ։ Եվ եթե ծրագրով բերվում է 5%-անոց տնտեսական աճ, ասենք կանխատեսում 5%-անոց,
Եվ այն անվանվում է տնտեսական հեղափոխություն, եւ ուրեմն նախորդ հեղափոխություն, նախորդ կառավարությունը իլ ավելի հեղափոխություն է արել տնտեսական։ Դրանից առաջ եղածնել է հեղափոխություն արել։ Այդ մենք փաստորեն տնտեսական հեղափոխության մեջ ենք ապրել, չենք զգացել, չէ՞ որ նրանք ապահովել են այդ ցուցանիշները։ Եղավ նույնիսկ 7%-ի հասան, հա, դե ստացվում է, որ չի ստացվում։ Այսինքն տնտեսական իրական հեղափոխության համար ձեր կարծիքով ի՞նչ է պետք։ Դա իմ կարծիքը չի, դա տրիվիալ ճշմարտություն է, աքսիոմատիկ բան է, նախ եւ առաջ պետք են միջոցներ։ Բերեմ օրինակ, պատկերացրեք դուք որպես ինչ որ մի ստարտափի հեղինակ, ինչ որ մի բիզնես պլանի, բիզնես ծրագրի հեղինակ, դիմում եք որևէ մի բանկ, որևէ մի X մեծ փոքր ցանկացած գումար ստանալու նպատակով վարկային, ուրեմն միջոց ձեռք բերելու համար, որպեսզի ձեր բիզնեսն իրականացնեք եւ կյանքը բարելավվի։ Ձեզ համար եկամուտ ունենաք, հարկեր վճարեք, չգիտեմ, զարգացնեք ձեր գործը։ Ինչ պիտի ցույց տաք այդ բանկին, որը որ սկրուպուլյոզ կերպով ուսումնասիրելու է ձեր ծրագիրը։ Պիտի ցույց տաք, թե ինչպես են ձեր ներգրաված միջոցները, որոնք նախ կրկնում եմ, պետք է ներգրավել, հա, աշխատելու, բազմապատկվելու, ապահովելու արդյունք, պրոդուկտ, լրացուցիչ գումարի ձևով, եկամուտի տեսքով, եւ այնուհետեւ ինչպես է կային բաշխելու եւ այլն, հա։ Հիմա եթե դուք գնաք բանկ ու բերեք ծրագիր, որտեղ գրած է, որ ես ցանկանում եմ, որպիսի իմ գործը բարգավաճի, որպիսի ունենամ անգամներով ավել եկամուտ, որպիսի կարողանամ այն բաշխել իմ աշխատողների միջև, ծաղկեցնել իմ գործը, շրջանառությունս մեծացնել, եւ գետ միտեղ չնշեք բանաձևը, թե ոնց եք դառնալ, կտան ձեզ այդ գումարը, թե ոչ։ Դա մեկ, երկրորդ, եթե դուք այդ գումարը չստանաք նույնիսկ առանց որևէ միջոց ներգրավելու, ինչպես եք անելու դա, ինչ ժամկետների մեջ եք անելու դա։ Սա է խնդիրը։ Եվ կրկնում եմ, մեծ ցանկություն կա, որպիսի Հայաստանի նոր Հայաստանը, ինչպես ասում են, հաջողի այս փուլում, բայց դրա միակ դրսևորումը քաղաքացիների այսօր, վաղը, մյուս օրը, ոչ թե տասնամյակների հեռանկարում կյանքի որակի բարելավում է։ Եվ դրա համար, այո, պետք են նախև առաջ միջոցներ, երկրորդ, բիզնես պլան, կներեք տրիվիալ ձևակերպման համար, եւ վերջապես ոլորտ առ ոլորտ ցուցանիշներ, գործողություններ, որոնք այդ ցուցանիշները փոխելու են դեպի աճ, բնականաբար, եւ դրանից բխող հետեւանք։ Շատ լավ, շարունակելով թեման, այսօր լուսավոր Հայաստանից պատգամավոր Հրանտ Այվազյանը Փաշինյանին հարց է տվել, որ կառավարության ծրագրում չկա հստակություն գյուղատնտեսությամբ զբաղվողների համար։ Ի վերջո պետք է, որ բոլոր ոլորտների մասին կառավարության ծրագրում առանձին նշված լինի։ Դե վարչապետը կատակեց երևի, կատակարեց պատգամավորների մասին կարող է գրված չլինել, որտեղ գոյություն ունի սահմանադրություն, որը եւ սահմանում է պատգամավորների եւ գործառույթները եւ պարտականությունները եւ պատասխանատվությունը, եւ վերջապես գոյություն են ընտրողներ, որոնք հրամայական մանդատով չկաշկանդված պատգամավորին, այնուհետեւ պատասխանության են ենթարկում նրան այլևս չընտրելով։ Իսկ գյուղատնտեսությունը, այո, կարող են լինել ոլորտներ, որոնց մասին որևէ բան գրված չլինի, կամ նույնիսկ ոլորտներ չէ, առանձին ինչ-որ դրվագներ, առանձին ուղղություններ, բայց գյուղատնտեսությունը այն ոլորտն է, որը առանցքային է եւ նույնիսկ մեր երկրի պես, երկրի համար ռազմավարական նշանակություն ունեցող է, հետեւաբար իհարկե չէր կարող լինել չլինել դրան անդրադարձ, հատկապես որ մենք ունենք այդտեղ խնդիրներ, մեկ, դրանք լուծելու հնարավորություն, երկու, որովհետև դուք գիտեք, որ գրեթե կեսից ավելին մշակման ենթակա հողատարածքները չեն մշակվում ոչ թե այն պատճառով, որ չկա ցանկություն, այլ այն պատճառով, որ չկա, օրինակ, ջրամատակարարում, ոռոգման ջուր, մինչդեռ ջուրը Հայաստանում շատ է, օրինակ, կարգավորեք ՋՕ-ների աշխատանքը, կամ դեպի, չգիտեմ, հեկեր գնացող, կամ ուղղակի անարդյունավետ հոսող եւ Հայաստանի սահմանը հատող նույնիսկ ուրեմն ջրահոսքերը, ջրային ռեսուրսները տրամադրեք գյուղացիներին, տրամադրեք էժան դրամական միջոցներ, վարկեր, որպեսզի կարողանան մարդիկ ապահովել այն ամեն անհրաժեշտը, ինչը մի գյուղատնտեսական ցիկլի համար կտա նրանց աշխատելու հնարավորություն, գյուղատնտեսական տեխնիկա, բասապարս տրամաբանություն, չէ՞, Հայաստանի պես երկիր, որը մտածում է տուրիզմի մասին, գյուղատնտեսության մասին, տեխնոլոգիաների մասին, որը մեծ հաշվով չունի արդյունաբերություն, խոշոր, ամենայն դեպս այդ գյուղատնտեսություն հաշվի չառնել, շատ լավ է, որ վարչապետը ունի բարի ցանկություններ, աստված, որ դրանք իրականացվեն, բայց
մտահոգություններ են առաջանում, երբ ցույց չի տրվում, թե ինչպես, ուզում ենք օգնել, ուզում ենք աջակցել, բայց գիտեք, եթե մենք քվեարկենք իսկապես մի ծրագրի, որը չի բարելավելու մարդկանց կյանքը, այդ քվեարկության համար հետո կրելու ենք պատասխանատվություն։